Im Schatz wieder die Börsennordnerin, als mein Barry Lewis, nur jetzt geht es nicht mit Anahiti Kohanotsum. Jef Benaganabas, Jete Kohanotsumeng, Mihamechban, Badrastumeng, Kanivor, Toner Nen Motenum, Boloris, Geheta Kirkriche, Badrasteng, Hamov, Hotov, Աղցան, ինչև որ ես պատրաստվում եմ ձեր հետ միասին պատրաստել, ուրեմն աղցանների բազում բազմաթիվ բաղադրատոմսեր ունեմ, որ կտեսնեք իմեջում, մեկը մեկից լավ, մեկը մեկից համեղում հետաքրքիր, էլ չեմ ասում, արտաքին տեսքի մասին, քանի որ սիրում եմ համ գեղեցիկ մատուցել, համ աչքին հաճելի լինի, համ էլ քիմքին, այսպես ասած, մինչ բաղադրատոմսին անցնելը սիրելիներս, չենք մոռանում լայքել, բաժանորդագրվել էջին, սեղմել զանգակը կոճակը, որպեսզի էլ ավելի տեղեկացված լինենք իմեջում տեղադրված բաղադրատոմսերից, տեսնում եք, եփել եմ հավի կրծքամիս, ինքը այսպես բավականին հյութեղ չորչի, հա, ստացվել, քանի որ շատ անգամներ եմ միշտ ասել, խոսել, կիսվել, եփելուց հետո ես թողնում եմ իրա երման ջրի մեջ, փաթաթում սրբիչով, ու այդպես ավելի հյութեղ ու ավելի լավա ստացվում, իհարկե կացայից հանելուց հետո էլ սննդային թաղանթով բնականաբար ծածկում ենք, որ մեկը մյուսին չխանգարի, չչորանա, այսպես ասած, հիմա քանի որ տոներն են մոտենում, այսօր ձեր հետ միասին ուզում եմ պատրաստեմ մի այնպիսի աղցան, որ իսկապես տեսքը շատ շքեղա, գրավիչ, դե համի մասին էլ, երբ որ պատրաստեք, վստահ եմ, որ կհավանեք, քանի որ շատ պարզ, շատ մատչելի, շատ, այսպես ասած, բոլորիս հասանելի բաղադրատոմս եմ ես առաջարկում, ինչպես տեսնում եք, ձեռնոց չեմ հագնում, իմ հիմնական հետևորդները գիտեն, որ տարիների վեր աշխատել եմ այի մեզ ձեռքերով, առանց դեմքի, ուղիղ համարյա թե 2 տարի, մարդիկ հետևել են իմ այս ձեռքերին, այնպես որ պատրաստում ենք մեր համար, պատրաստում ենք սիրով, հաճույքով ու մեծ ճանասիրությամբ, բարձր տրամադրությունով, քանի որ լավ մտքերը միշտ էլ հաճելի ձևով են առաջնորդում մարդու աշխատանքը, մի խոսքով շատ չերկարացնեմ, համ ձեր հետ սրուցեցի, համ էլ համարյա թե մաքրեցի, վերցրել եմ 250 գրամ հավի կրծքամիս, սկզբից եթե նկատեցիք, որոշեցի, որ կտրտեմ, հետո հասկացա, որ ավելի լավ թելթելանեմ, կարող եք թելթելանել հարիչի օգնությամբ, կարող եք և իմ նման թելթելանել ձեռքերով, քանի որ ես միս նեփել եմ աղով, դափնու տերևով, այսպես ասած, ոչինչ չեմ ավելացնի, ոչ մի համեմունք, դա կլինի սև պղպեղ, դա կլինի աղ, ոչինչ չեմ ավելացնելու, ընդամենը օգտագործում եմ թթվասեր, դուք կարող եք, եթե մայոնեզն եք նախընտրում,
օգտագործեք մայոնեզ։ Դրանում ոչ մի խնդիր։ Այսպես պատրաստում եմ երեկոյան կողմ, որպեսզի առավոտյան էլ ավելի համեղու համեր նիրարով եկած լինեմ, այսպես ասաց։ Հավի կրծքամիսը գիտենք, որ թթված էր շատ ավերցնում, լավ, առատ, տեղը տեղին պատրաստում ենք, խնդրեմ սիրելիներս։ Սա աղցանի առաջին շերտը, մեջ տեղում դրել եմ բաժակ, ինչու եմ դրել բաժակ, ունեմ նաև խոհանոցային օղակ, դրել եմ բաժակ, որպիսի վստահ եմ շատ մարդիկ կարողա և չունեն ու դա հոգ չի։ Հիմա ավելացնում եմ քերած գազար, քերել եմ քերիչի միջին անցքով, որով հետև այդպես ավելի ճիշտը, որպեսի աղցանը նուրբ ստացվի և ուտելու ժամանակ ավելի հաճելի լինի, հենց դրա համար քերել եմ միջին անցքով, իհարկե կողքերից լավ տեղը տեղին հավասարեցնում ենք, այսպես։ Այս դեպքում արդեն կավելացնեմ մի քիչ սև պղպեղ, կավելացնեմ թեթևակի աղ, և սիրելիներս նորից, եթե շատ առատ եք սիրում, շատ լցրեք, եթե իմ նման մի քիչ քիչ եք սիրում, քիչ թթված էր դրեք ու մի լավ տարածեք, այսպես։ Սա կլինի գազարը արդեն իսկ, կլինի երկրորդ շերտը, երրորդ շերտում ավելացնում եմ ձուն, նորից քերել եմ միջին քերիչով, համ ավելացնում եմ, համ միանգամից սեղմում, որպեսզի ամեն ինչ ընդհանուր ճիշտ։ Խնդրեմ, ծուներ կսեցինք, հիմա ավելացնում ենք քերած պանիր, ես օգտագործում եմ հալվող պանիր, լալվար պանիր, որ շատ-շատ համեղան և շատ-շատ լավաստացվում ես պանրի տեսակով աղցանը։ Ավելացնում ենք նաև պանիրը, սիրելիներս,
առատ ենք դնում։ Որպեսի համեղ լինի, համել տեսքը տոնակ։ Եվ վերջ։ Հիմա մեզ կմնա զարդարել աղցանին տոնական տեսք տալ և մատուցել։ Եթե մատուցելու եք փոքրինչ ուշ, ապա պիտի այնպես անենք, որ պանիրը չչորանա, կարող եք ավելացնել կամ վերջի պահին, կամ ծածկել, ամեն դեպքում այս ձևով շատ-շատ համեղ ստացվում և տոնական շքեղ տեսք ունի ինքը։ Հիմա զարդարեմ ու միանամ ձեզ։ Վեր ծիրելիներս, աղցանը արդեն պատրաստ է, տեսեք տեսքը ընտիր, համը յուրահատուկ, ենպես որ մեզ բարի ախորժակ, ձեզ բարի դիտում, ուրախ տոներ բոլորիս։